Rusastana ներխուժել է Ուկրաինա անցել լայնամասշտաբ գրոհի ցամաքային ուժերը Ուկրաինային մտնում Ռուսաստանի եւ Բելարուսի տարբեր դիրքերից թիրախում են մայրաքաղաք Կիևը եւ Ուկրաինական խոշոր քաղաքներ։ Վաղ առավոտից տեղական եւ արևմտյան լրատվամիջոցները հայտնում են, որ բազմաթիվ քաղաքներում, այդ թվում Կիևում, Կրամատորսկում եւ Օդեսայում պայթյուններ եւ կրակոցներ են հնչել։ Վիրավորների կամ զոհերի մասին տեղեկություններ առայժմ չկան, սակայն Ուկրաինայի ներքին գործերի նախարարության ներկայացուցիչն ասել է, որ լայնամասշտաբ ներխուժում է սկսվել, որից վաղուց վախենում էին։ Ուկրաինան հայտարարել է օթային տարածքը փակելու մասին, նախագահ Վլադիմիր Զելենսկին ծանոթացել է, որ ողջ տարածքում մցվում է ռազմական դրություն։ Այսօր վաղ առավոտյան իր հեռուստատեսային ելույթում Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը փորձել է արդարացնել հարցակողական գործողությունը, պնդելով, պետք է խոչընդոտել Ուկրաինային միջուկային զենք ստանալու հարցում։ Նա ուկրաինացի զինվորականներին կոչ արել վայր դնել զենքերը։ Դոնբասի ժողովրդական հանրապետությունները օգնության խնդրանքով դիմել են Ռուսաստանին, հայտարարել է Պուտինը։ Դաշնային խորհրդի թույլտվությամբ ես որոշել եմ իրականացնել հատուկ ռազմական գործողություն։ Դրա նպատակը պաշտպանելն է մարդկանց, որոնք 8 տարի շարունակ ենթարկվել են Կիևի ռեժիմի կողմից բռնությունների, ցեղասպանության, և դրա համար մենք կձգտենք ապառազմականացնել և ապազգայնացնել Ուկրաինան, ինչպես նաև պատասխանատվության ենթարկել նրանց, ովքեր բազմաթիվ արյունահեղություններ են կատարել, ասել է Պուտինը։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենն անմիջապես դատապարտել է գործողությունը, այն անվանելով չհրարված և չարդարացված հարցակում Ուկրաինայի վրա և ասել, որ աշխարհը Ռուսաստանին պատասխանատվության կենթարկի։ Միացյալ Նահանգների նախագահը հայտարարել է, որ Ռուսաստանը պատասխանատվություն է կրելու սպասվող կյանքերի աղետալի կորստի և մարդկային տառապանքի համար։ Բայդենն ասել է նաև, որ այսօր կդիմի ժողովրդին։ Եվրոպական միությունը Բրյուսելում այսօր կգումարի արտակարգ գագաթնաժողով։ Վիեննայում այսօր Հայաստան-Թուրքիա կարգավորման գործընթացի շրջանակներում տեղի կունենա երկու երկրների հատուկ ներկայացուցիչներ՝ Ռուբեն Ռուբինյանի և Սերդար Քլեչի հանդիպումը։ Երեկ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը հայտարարել էր, թե Թուրքիան կբացի սահմանը, եթե Հայաստանը հավատարիմ լինի հարաբերությունների բարելավման գործընթացին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն աշխատանքային այցով այսօր մեկնում է Ղազախստան։ Փաշինյանը մայրաքաղաք Նուրսուլթանում կմասնակցի Եվրասիական միջկառավարական խորհրդի նիստին, փոխանցում են կառավարությունից։ Առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը կոչ է անում ժամանակավորապես դադարեցնել 44-օրյա պատերազմի քննիչ հանձնաժողովի գործունեությունը։ Ըստ Հայազգային կոնգրեսի առաջնորդի, Արցախյան երկրորդ պատերազմի հանգամանքների քննությանը պետք է անդրադառնալ ավելի բարենպաստ և հանդարտ իրավիճակում։ Տեր-Պետրոսյանը անդրադարձել է նաև Հիսուս Քրիստոսի արձանի կանգնեսման գաղափարին, որը ԲԿ առաջնորդ Գագիկ Սարուկյանինն է։ Ըստ նրա, հայոց եկեղեցու Գերագույն Հոգևոր խորհուրդը պետք է կտրականապես մերժի այդ գաղափարը, որովհետև այն հակ ասում է հայոց եկեղեցու 1700-ամյա պատմության սերբագործված ավանդույթին։ 1994 թվականին Տարոնի գյուղի ռեստորանային համալիրում Մհեր Պողոսյանի սպանության գործն ուղարկվել է նոր քննության, հայտնում են գլխավոր դատախազությունից։ Հիշեցնենք, Տոչ Պրիբոր գործարանի տնօրեն Մհեր Պողոսյանը սպանվել էր 94 թվականի Մանվել Գրիգորյանին պատկանող Ակնալեջի ամառանոցում, Ռազենի Կրակոցից։ Այս գործով Մանվել Գրիգորյանի եղբորորդի, նախկին պատգամավոր Հրան Գրիգորյանը դատապարտվել էր ընդամենը 1 տարվա ազատազրկման, զենքի հետ վարվելու կանոնների խախտմամբ Պողոսյանին մահ պատճառ ելու համար։ Բարձրագույն դատական խորհուրդը հայտարարությամբ է հանդես եկել պաշտոնատար անձանցից և քաղաքական գործիչներից, պահանջելով դատական իշխանության հասցեին քննադատական խոսքեր հնչեցնելից զուսպ լինել և հիմնվել միայն փաստերի վրա։ Հայաստանի դատավորների միության նախագահ Ալեքսանդր Ազարյանն էր ավելի վաղ գրությամբ դիմել ԲԴԽ-ին, իր դժգոհությունն արտահայտելով արդարադատության նախարար Կարեն Անդրեասյանի վարքագծի առնչությամբ։ Գորիս Կապան ավտոճանապարհին տեղադրված Մաքսակետից Ադրբեջանը 2021 թվականի նոյեմբերի 10-ից մինչև 2022 թվականի հունվարի 20-ն ընկած ժամանակահատվածում Իրանից եկող բեռնատարների վարորդներից ավելի քան 100 000 դոլար է հավաքել, այս մասին վկայում են Սպուտնիկ Արմենիայի հաշվարկները։ Արցախի տարածքի քրիստոնեական հուշարձանները և դրանց վրա եղած գրությունները մեկ դարից ավելի է, ինչ մասնագետների կողմից ուսումնասիրվում են, և դրանց իսկությունը կամ ազգային պատկանելությունը երբևիցե խնդրը հարույց չեն եղել։ Նման հայտարարությամբ է հանդես եկել Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիան, անդրադառնալով Ադրբեջանի մշակույթի նախարարի հայտարարությանը։ Գիտությունների ազգային ակադեմիայի հայտարարության մեջ նաև նշվում է, որ Արցախի վիմական արձանագրություններում նկատել են արցախյան բարբարի տարերը, մինչդեռ անհնար է գտնել աղվանների որևէ հետ։
Երևանի կապույտ մզկիթ այցելած ադրբեջանցի պատգամավորներն իրանական ճարտարապետական կոթողն անվանել են ադրբեջանական հուշարձան, տեղի ունեցածին արձագանքել է Հայաստանում Իրանի դեսպանությունը։ Դեսպանության Թվիտերի էջում եռալեզու գրառում է արվել, հրապարակվել է մզկիթի և պարսկերենով առկա պատմական արձանագրությունների լուսանկարը՝ կից հայերեն, պարսկերեն և անգլերեն գրություններով։ Դեսպանության էջում հայերենով գրված է. Պատմությամբ հետաքրքրվողները շատ լավ ընկալում են ավելի քան 200-ամյա վաղեմության պարսկական արձանագրություններ ունեցող կապույտ մզկիթի ճարտարապետության բարձր մշակութային արժեքը և ինքնությունը։ Մեծ բարեբախտություն է, որ այս պատմական արձանագրությունները պահպանվել են։ Անգլերեն տարբերակի վերջում ավելացված է. Կարող եք կարդալ այդ գրությունները։